Ծառայությունը երբեք Աստուծո սպասավորեն գրնա արնվել, բայց Աստված քեզ մե չի գրնար արնվել։ Գրնան քեզ արգելել, որ ինչ-որ թուն դեղ մը ծառայես։ Գրնան ծառայությունը քեզ մե խլել, բայց չեն գրնար քեզ մե Աստված խլել։ Չեն գրնար քո մեջ այդ Աստուծո ցայինը խլել, Աստծո պատգամը խլել, դա անխլելի է, ոչ ոք չի կարող անել։ Վերջին թորմուզի մասին էլ կուզեմ ցեզի խոսիլ եւ այսքան բավարարվիլ։ Թորմուզը, որը մենք մեզ համար շատ կարեւոր է, շատ էական է, եւ մենք պետք է այս թորմուզը, այս բրեյքը անպայման ունենանք։ Առանցնության, ինքնագետրոնացման, ինքնակնության թորմուզը։ Մարավանդ, այս ես իմ տելադրությունս եմ ես մեր յուրաքանչյուրին, որ մենք այս թորմուզը օգտագործենք։ Բահմը, դեգուս բահմը, չեմ սերցեզի այս հին գորնալ անցնուցեք առանցնության մեջ։ Քոնե դարվա ավարդեն առաջ, մենք թորմուզնանք ամեն ինչեն, և առանցնանանք բահմը մեզ համար, ոչ թե ուրիշի համար։ Նայեցեք, սիրեներ, սա ճշմարտություն է, որ ցեզ պիտի ասեմ, հավանաբար դուք անդրադարձած եք կամ ոչ, մենք ընդհանրապես կապրինք ուրիշի համար, մեր կյանքը ուրիշի համար է, մեր ամեն մեկ շարժումը, մեր ամեն մեկ խոսքը, մեր ամեն մեկ հայացքը, մեր հակվածքը, մեր ագնոցը, մեր չեմ գիտեր ինչ, ամեն ինչը ուրիշին քուհացնելու համար է, և ուրիշի աչքին լավ և բարի և սիրուն երևալու համար է։ Եվ այսպես կանցնենք մեր կյանքի բոլոր օրերը։ Գարժե բահմը տորմուզ դանք ուրիշներուն կոհացնել է և հաջեցնել է, և անդրադառնանք մեր անձնական կյանքին։ Քիչմը եսասեր ըլանք, քիչմը անձնասեր ըլանք, բայց անձնասեր իսկապես անձ և հոգի հասկացողությամբ։ Մենք մեր մասին մտածենք, մենք ինչ ենք մեզ համար։ Ի դեսնեք, որ այս հարցին ոչ ոք չէ մտածած։ Բոլորը ասեն ցեզի, որ անձնասիրությունը մեղք է, այո, բայց ես ցեզի ասեմ, որ այս դարևերջին քիչմը անձնասեր եղեք և մտածեցեք ձեր մասին, ձեր հոգի բրկության մասին, ձեր հավիտենականության մասին, նժարի դրեք, դեսեք, թե ինչքան ժամանակ դրամատրած եք ուրիշներուն կոհացնելու, ինչքան ժամանակ դրամատրած եք դուք ձեզ կոհացնելու և ձեր հոգևոր կարիքները բավարարելու, և այս բոլորեն ավելի, ինչքան ժամանակ տված եք Աստված կոհացնելու և Աստված հաջեցնելու։ Եվ իդեսնեք, որ մեր ժամանակեն և ոչինչ մենք տված չունենք Աստծո։ Լավակույն տեպքին մենք հանավազորյա հաց ընտանիքը ամեն օր մեկ ժամը դրամատրած ենք Աստծո խոսքը լսելու, բայց թե գործած ենք ըստ Աստծո կամքին կամ չենք գործած, դա ուրիշ հարց։ Առանցնությունը շատ կարևոր է, սիրելիներ։